վստահ եմ հիշում եք, Մովսեսը Եգիպտոսից հրեա ժողովրդին հանեց, տանելու համար ավետյաց երկիր, ճիշտ է։ Այդ ինչքան տևեց այդ ճանապարհը։ Ահա։ Եգիպտոսից Իսրայել ճանապարհը շատ կարճ է իրականում, հաստատ 40 ցուցանե, որ պետք է ստրկությունը մարդկանցից հանել։ Հաստատ 40 տարվա ճամփա չէր, չէ՞։ Այսինքն Մովսեսը հատուկ Իվան Սուսանին արեց հատուկ։ Պետք էր սերունդ, որը չգիտի ինչ բան է ապրել ստրկատիրական համակարգում։ Մենակ այդ չի։ Ես հոգևոր տեսակետից այլ բացատրություն գիտեմ։ Ապա ժողովուրդը հավատաց ու դուրս եկավ Եգիպտոսից, հավատաց Մովսեսին, գնաց։ Ճամփին շատ հաճախ էր սկսում շեղվել իր հավատամքից, Աստծոց։ Հիշում եք այդ Զալատե ծիլոնը եւ այլն, այսինքն 40 տարին նրա համար չէր, որ ստրկություն մոռանան, 40 տարի պահանջվեց, որ Աստծուն հավատացած ժողովուրդը ընտրյալ, այսինքն ֆիլտրներ դրեց։